Պատերազմի առաջին օրերից առաջնագծում տարօրինակ բաներ են կատարվել, վստահեցնում են կամավորականներն ու պնդում, դավաճանություններ են եղել, իսկ Գերագույն գլխավոր հրամանատարը իշտորագրած կապիտուլյացիան փորձում է զինվորականների պարանոցին փաթաթել. Եթե մարդը ներկայանում է որպես Գերագույն գլխավոր հրամանատար ու նույնիսկ ուլտիմատումի տոնով ասեմ, ոչ ոք չկասկածի իմ հրամանատարական կարողությունների վրա, ինքնասալուկության մեջ մեղադրում է, որպեսզի արդարացնի կապիտուլյացիայի ակտը, ինքը թե ինչ կանվանի, սա կապիտուլյացիայի ակտը։ Կապիտուլյացիան ոչ մի արդարացում չունի, վստահեցնում են կամավորականները։ Սարգիս Մելքոնյանն ասում է, նման փաստաթուղթ ստորագրողները, նույնիսկ եթե փառապանց հրամանատարներ են եղել, կամ ինքնասպան են եղել, կամ ուղղակի ինքնակամ հեռացել են։ Զինվորականները մտահոգված են, որ երկրում ստեղծված անհանդուրժողական մթնոլորտը կարող է քաղաքացիական պատերազմի վերածվել։ Չեմ հասկանում, պարզապես այս երկրում ածը, ռազմական ոստիկանություն, ընդհանրապես ուժային կառույցներ այլևս գոյություն չունեն, բայց այդ ազգի դավաճանությունը, հայրենիքի դավաճանությունը դեռ նաև հորտում է, դեռ ամեն գնով ուզում պտտի մեղրինը միջանց չի, ինչ որ տրանսպորտային հանգույցներ է, այ ուզում է թունել էլի։ Իսկ Շուշիի առացվածային անկումը այդպես էլ մութ մնաց իրենց համար, ասում են այդպես էլ չհասկացան, թե ինչպես թշնամին կարողացավ հայտնվել Շուշիի մատույցներում ու խլել մեզնից անառիկ բերդաքաղաքը, քանի որ իրեն գիտեին ադրբեջանական զորքն արդեն ոչնչացման եզրին էր։ Աշխարհագրությունից թեթև գիտելիք ունեցող կամ ընդհանրապես կոպիտ ասած քիտակ ունեցողը թողեց հարցին պատասխանի, Մարտակերտը կանգուն մնաց, Մարտունին կանգուն մնաց, Ասկերանը, Ստեփանակերտը հանկարծ ոնց հայտնվեցին Շուշի, չգիտեմ։ Կամավորական Տիգրան Միքայելյանը կռվել է Աղդամում, որդու հետ, պատերազմի թեժորերին որդին զոհվել է, ասում է արդեն մեկ ամիս է անցել, բայց գոնե մեկ դավաճանի անուն չի հրապարակվել և պատասխանատվության չի ենթարկվել։ Եթե դավաճաններին անունները չի հրապարակվում, կարամ եզրակացնեմ, որ ով որ թաքցնում է դավաճաններին, ինչ կա, որ ինքը լինի, հենց ինքը լինի դավաճան։ Կամավորականը պնդում է, տղաները չեն պարտվել, այլ հերոսաբար կռվել են և մի քայլ անգամ ինքնակամ հետ չեն նահանջել, իսկ եթե նահանջել են, ուրեմն հետ նահանջի հրաման են ստացել։ Հասմիկ Սերոբյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։